Կապիտալի ուժը հաղորդման հովանավորն է անշարժ գույքի ոլորտում առաջատար Argo Realty ընկերությունը։ Այցելեք Կոմիտաս 19 կոտորակ 1։ Սա Argo-ի հասցեն է, որ գտնեք ձեր հասցեն։ Argo Realty ընկերության հիմնադիր Արայիկ Գոջաբաշյանն է մեր առաջին հյուրը։ Հիմա գոնետից թափ ենք։ Շուտ տեղ չունենք հետ գնալու։ Մենք մի հատ երկիր ունենք, այսքան ամենից։ Արուն փեչի հայի արուն հերիքա թափեք երեխեքին տանանք ինչ արած։ Մենք այնքան ունեն սերունդ այդ կորցրել, մենք գիտեք քանի դար հետ չենք վերելու։ Ես ֆուտբոլիստ չդառա, այդպես լավ։ Դուրս ինչքան ուզում ես լավ ապրես, հարուստ ես, չուժես։ Հիմա երկիրն է, ուսանած գնանք հետո էս ենք մնացել, էս են վտանգիտակային։ Դրանք էսը չունենանք։ Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, ողջունում եմ ձեզ 168 TV այս նոր եւ գեղեցիկ տաղավարից, որտեղ այսուհետ նկարահանվելու է իմ նոր հեղինակային հաղորդում, որը կոչվում է Կապիտալի ուժը։ Այս հաղորդման շրջանակներում յուրաքանչյուր շաբաթ օր ձեզ եմ ներկայացնելու հայ գործարարներին, միասին փորձելու ենք ճանաչել այս մարդկանց, հասկանալ ինչպիսի կյանքի ուղի են անցել նրանք եւ ի վերջո փող եւ շատ փող վաստակելուց բացի այլ ինչ նպատակներ ունեն։ Եվ ուրախ եմ մեր հաղորդման առաջին հյուրին հիմա ձեզ ներկայացնել Argo Realty ընկերության հիմնադիր Արայիկ Գոջաբաշյանն է մեր առաջին հյուրը։ Բարև ձեզ, պարոն Գոջաբաշյան։ Շնորհակալ եմ մեր հաղորդման առաջին հյուրը լինելու համար։ Շնորհակալ, շատ հաճելի է, որ դուք ես լավ հաղորդման առաջի հյուրն եմ։ Պարոն Գոջաբաշյան, ես ձեզ ներկայացրեցի որպես Argo Realty-ի հիմնադիր, դուք նաև Հայաստանի կառուցապատողների միության անդամ եք, բայց ես եթե ձեզ տայի 1 րոպե ժամանակ, դուք ինքներդ ձեզ մեր հեռուստադիտողներին ինչպես կներկայանայիք, որոնք են ձեր բնավորության այն ամենակարևոր որակները, որոնք դուք առաջինը կուզեիք ասել մեր հեռուստադիտողին։ Բնավորության առաջի որակները ու իմ հաջողությունները բիզնեսում նախ բավական աշխատասեր եմ ես, դա գոլիկ ռուսերեն բառ կա ու դիսցիպլինա։ Հետո որոշ ժամանակ բիզնեսում լինելուց հետո հասկացա մի բան, որ պետք է շփվես, բիզնես անես հաջողակ մարդկանց հետ։ Անհաջողակներին պետք է քո կյանքից դուրս բերես, իրանք միայն անհաջողություն են բերում։ Միայն հաջողակ մարդկանց հետ պետք է բիզնես անես, որոնք բնատուդիկ հաջողակ են։ Փորձը ցածվել, որ ես ճիշտ եմ, ու ես ինքս մի քիչ էլ ֆարտովի եմ։ Բոլոր իմ ընկերները, ովքեր բիզնեսի մեջ եղել են, իմ հետ միլիոնատերեր են, անկեղծ, իրանք հիմա եւի դիտում են, բոլորը, ով իմ հետ բիզնես արել է, հաջողվել է, ֆարտովի եմ մի քիչ էլ, ու ես միշտ ասում եմ, կինս ծիծաղում է, ես Աստծո տղեն եմ, ինքը միշտ իմ հետ է։ Պարոն Գոջաբաշյան, դուք մասնագիտությամբ ֆուտբոլիստ եք եւ 2009 թվականին դուք ստեղծում եք, հիմնում եք Argo Realty ընկերությունը։ Հիմա ֆուտբոլիստից անշարժ գույքի շուկա։ Այս անցումը ձեր կյանքում ինչ կերպ տեղի ունեցավ։ Դե ֆուտբոլիստից անցումը անշարժ գույք չի եղել, ֆուտբոլիստից հետո ես տարիքով մի քիչ մեծ եմ 90-ականներին։ Ես ֆուտբոլիստ չդառա այդպես լավ, ոնց որ ասենք մյուսներն են Հենրիկ Մխիթարյան եւ ավելի Հենրիկից մեր ցածր որակի, չստացվեց։ Լավ խաղում էի, բայց 88 թվին էր իմ այդ որ արդեն պետք է ես դառնայի մեծ ֆուտբոլիստ, այդ երկիրը շարժում, անկախություն ենք ուզում, ես ենք ուզում, չստացվեց։ Ես 90-ականներին դրսում էի, ինչպես բոլոր հայերը, երիտասարդ։ Գնացել եք Խոպան։ Խոպան չէ, Խոպան մի քիչ արդեն շինարարության վրա են գնում աշխատում, չէ, ես ուղղակի գնացել էի սկզբում Մոսկվա, հետո Եվրոպա, Բուլղարիայում եմ ապրել բավական երկար տարիներ, տարբեր բիզնեսներում հյուրանոցային, արտարժույթի մեջ ու հաջողել եմ։ Ես միշտ մեծ գումարներ աշխատել եմ, բայց քանի որ այն ժամանակ չունեի ընտանիք, չունեի պատասխանատվություն, որը հիմա ունեմ, այդ գումարները ոնց գալիս են, ինձ էլ վատնում էի, մի քանի անգամ նույնիսկ զրոյից եմ սկսել։ Ու 2009 թվականին ես որ Argo-ն հիմնեցի, ես այլ ընկերությունում, այլ գործընկերոջ հետ 2004 թվականից եմ ես անշարժ գույքի ոլորտում։ Այլ ընկերություններ, որ 2008-ի ճգնաժամի ժամանակ խնդիրներ ունեցավ, փակվեց, ես բացեցի միայն իմը Argo-ն 2009-ին, շատերը զարմանում են, ասում են բոլորը փակվում են,
որտեղ ճգնաժամը Հայաստան ուշ հասավ 9-10 թվին հասավ 2008-ի ճգնաժամը, դու նոր գրասենյակ ես բացում, բացեցի, բայց հաջողվեց։ Այդ դրան էի ուզում նաև անդրադառնալ, ինչու հենց այդ ոլորտ, այն ժամանակ դա փողաբեր ոլորտ էր, հեռանկարային ոլորտ էր։ Գիտեք, այս անշարժ գույքի մեջ, անշարժ գույքի առողջարքի միջնորդական ընկերության մեջ եմ դեռ շինարարություն կառուցապատում, ես հետո անցա ընթացքում արդեն, երբ որ բարձրացանք մի քանի աստիճան, փողաբեր էր երևի, այդ ժամանակ ստացվեց, այնց ինչ-որ ամբողջ կյանքս երազել եմ անշարժ գույքի գործակալություն բացեմ, չէ սուտ կլինի, ուղղակի պահի թելադրանքներ այդ պահին այդ ընկերությունը այդ տղաների հետ աշխատեցինք, ստացվեց, հետո ճգնաժամ, հետո արգոն, քրտնաջան աշխատանքիչների որ-օրի արգոն զարգանում էր, որ-օրի, հետո որոշ ժամանակ հետո կինս եկավ արգո, արդեն տղաներս մի քիչ մեծացել էին, եկավ տնօրենն ա մեր, մինչև հիմա ինձ շատ օգնեց ու հաջողեցինք 2017-18 թվականից սկսեցինք զբաղվել միայն նորակառույց շենքերի վաճառքով իմ ընկերները ես բոլորին ոնց որ բերեցի այս շուկա, մեկը սկսեցին կառուցել, մենք վաճառել, մյուս ընկերությունները ֆինանսական եւ իրավաբանական մասերն էին անում, մի թիմ սարքեցինք, որը շատ հաջողվեց։ Այդ ժամանակ արդեն գործում էր եկամտահարկի հետ վերադարձի օրենքը, ինքը 13 թվից էր գործում, բայց լավ չէ, թե 14 չեմ հիշում արդեն։ Մի խոսքով 14-ից, հա։ Լավ չէր աշխատում, սկզբում կառուցապատողները օրենքին չէին վստահում, բայց մենք հասկացանք, որ այդ օրենքից կարելի է տուներ քաղել, ճիշտ աշխատելու դեպքում ու հաջողվեց մեր մոտ։ Հետո այլ կառուցապատողներ տեսան, որ նոր ստացումը սկսեցին մեր հետ համագործակցել, իրենց շենքերը վստահեցին Արգոյի վաճառքին ու հաջողվեցինք։ Արգոյի հաջողությունների մասին դեռ կխոսենք, բայց քանի ֆուտբոլից ենք խոսել, ֆուտբոլի հավաքականը ձեր սիրելի ո՞րն է։ Հայաստանի հավաքականը։ Ինչ կարծիք ունեք մեր հիմա շատ վատ։ Բայց պահ կա։ Պատճառը ո՞րն է այդ վատ վիճակի դեպքում։ Հայ ենք, երևի թիմային մեր մոտ չի ստացվում ու գիտեք ինչ, խնդիրը ավելի խորն է, մանկապետանեկան ֆուտբոլից պետք է սկսեն։ Մեր ժամանակ մենք ոչ այդքան լավ դաշտեր ունեինք, ոչ այդքան շատ գնդակ ունեինք, բայց գտնում էինք խաղալ, սեր կար, ասենք իմ իդեալը ֆուտբոլում եղել է Խորեն Հովհաննիսյանը, ասենք այդ տարիներին ես միշտ ուզեցել եմ նմանվել Խորեն Հովհաննիսյանին։ Համաշխարհային ֆուտբոլում Դիեգո Մարադոնան էր, իդեալներ ունեի, բայց մենք ունենք Հենրիկ Մխիթարյան, որ համաշխարհային կարգի աստղ է, որը նեղացավ մեզանից եւ նեղացրեցին, ինքը տես տղա չի շուտ նեղացկոտ, այսինքն աստղային հիվանդությունը մեր Հենրիկի վրա չի ազդել, ինքը շատ նորմալ մարդ է, իր մարդ տեսակը։ Ես անձամբ ծանոթ չեմ, բայց ես նայում եմ, դիտում եմ, լսում եմ իր հարցազրույցները, այլ մարզիչների կամ իր թիմակիցների կարծիքը նրա մասին, բոլորը սիրում են, ինքը լավ մարդ է, պետք չէ նեղացնել։ Պետք չի քաղաքականությունը խառնվի ֆուտբոլին։ Այսինքն ստադիոնում, մարզադաշտում ընդդիմություն, կառավարություն մի մարդու պես պետք է բան անեն, մեր հավաքականի համար բալետ անեն, ոնց է, երկրբագեն։ Չի կարելի դիտման բաներ անել, որ եթե այսօր իշխանության այս մարդիկ են, իրանց նշանակած ֆեդերացիայի նախագահանա, մի բան անենք վատ, այդտենց էլ պատերազմի ժամանակ արեցին շատ վայ գեներալներ, չքաղաքականացնենք։ Մենք, այդ որ ասում են թիմային խաղ չունենք, թիմային խաղը 11 հոգին չեն մենակ։ Ինքը շատ ավելի մեծ խնդիրներ կա։ Ֆուտբոլի դպրոցներ պետք է կառուցեն, լավ մարզիչներ պետք է արտասահմանից բերեն, պետք է վճարեն, փող ծախսեն, ֆուտբոլը շատ մեծ ներդրումներ է պահանջում, որի եկամուտները տարիներ հետո է ստանալու։ Ասում եք ֆուտբոլի վիճակը այսպեսին է, որովհետև հայ ենք, թիմային մտածողություն չունենք։ Հա, ամեն մեկը բիզնեսում էլ թիմային մտածողության բացակայությունը շատ խնդիրներ դեպքերում է, այո, մասնավորապես ձեր բիզնեսում է։ Շատ դեպքերում այո, ուղղակի ես սկզբում ասեցի, ես ինձ բիզնես պարտներներ եմ ընտրել, ընկերներ, գործընկերներ, մեծ մասից ես ընկերներ եմ ընտանիքներով, հաջողակ մարդկանց ու ով որ հասկանում է, մտածում է այնպես, ինչպես ես։ Ճիշտ է, մենք տարբեր բնավորությամբ ենք ինչ-որտեղ լրացնում ենք, ինչ-որ բանավիճում ենք, դե էլ է լինում, չի կարող ասենք ամեն մեկս մեր կարծիքը, բայց մենք նրանցից ոչ մեկը խաբեբայ չի, որ ինքը շատ գումար վաստակի իր ընկերը չէ, տենց չի, պրոֆեսիոնալներ են։ Պարոն Գոջաբաշյան, իսկ ձեր բիզնես գործունեության ընթացքում կան հիմնակարային բաներ, որ դուք երբեք չեք խախտում կամ մոդայիկ դարձած ձևակերպում կան կարմիր գծեր, որ ձեր պարագայում երբեք չեն կանաչում։ Այո։ Որոնք են։
կա դիսցիպլինան ասեցի ես, նաև պատասխանատվությունը, արդարությունը ու ես չեմ սիրում մարդկանց խաբել։ Եթե ես մի բան ասում եմ, ես ավելի լավ խոսք չտամ։ Եթե ես խոսք եմ տալիս, պետք է անեմ դա։ Ես ինձ տես դաստիարակել եմ ժամանակի ընթացքում։ Սխալն ես էլ եմ երիտասարդ ժամանակարի ու իմ տղաներից էլ եմ տես դաստիարակում։ Իմ տղաներին երեխա ժամանակից մեկ կիսվել սովորեք։ Կիսվել սովորեք։ Դի բիզնեսում, կյանքում կիսվել իմանաս։ Ես ուրախանում եմ, որ իմ գործընկերոջը, իմ աշխատակցին իր աշխատած գումարը, երբ որ ես կանչում եմ, որ իր գումարը տամ, դուք չեք պատկերացնում, ես ավելի շատ եմ ուրախանում, քան թե որ ես եմ գումար աշխատում։ Ինձ դա մի ուրիշ ձևի հաճույք է պատճառում։ Երբ որ հասանք նպատակին, այդ մարդը այդ գումարը աշխատեց, որտեղ բոլորս է գումարի համար ենք աշխատում։ Պետք չի թաքցնել մեկը, ոսի ես ռոմանտիկա։ Ինչ որ վեհ ավելի նպատակներ կան, որոնք մեզ պահում են բիզնեսում։ Իմ բոլոր նպատակները հիմա իմ տղաներից հետ է կապված։ Ես ուզում եմ իմ տղաները լավ մարդ դառնան։ Ես երկու լավ տղան եմ, մեծս քաղաքականացված շատ լավ է սովորում ամերիկյան համալսարանում քաղաքականություն եւ կառավարում բաժնում, նույնիսկ շատ բաներ իմ դուրը չի գալի, որ ինքն անում, բայց ես չեմ խանգարում։ Իմ խորհուրդները ինքը լսում է, բայց որն է չի լսում, ինքը փողոցում է հասկանում, դուրսն է հասկանում, որ ես ճիշտ էի։ Փոքրս ավելի աշխուժ է, փոքրս ավագ դպրոց երևի Դուբայում կգնա, անգլիական դպրոց ընդունվեց արդեն մի քանի օր առաջ։ Իմ տղաների հետ է կապված այդ ես ամեն ինչ անում եմ, ես այսօր իմ կնոջ հետ մենք ինչ ունենք, կարանք ընդհանրապես չաշխատենք, ուղղակի վայելենք, բայց մտածում եմ մի քանի տարի էլ երևի աշխատեմ, հետո արդեն իրանք աշխատեն։ Կանցնեք թոշակի կհանգստանեք, կվայելեք աշխատած փողերը։ Թոշակը մի քիչ այտենց կարա լինի, բայց ես իմ բնավորությամբ խառնացում, ինչ թոշակը ես չեմ կարա տուն նստեմ կամ այգին ջրեմ, բայց ավելի քիչ կխառնվեմ երևի։ Պարոն Գոջաբաշյան, դուք ասացիք սխալներ եմ արել։ Ձեր բիզնես գործունեության ընթացքում ամենաթանկ արժեցող սխալը, որ արել եք, որն է եղել, որը ձեզ համար արժեցել է եւ շատ փող, եւ նաեւ ընկերների մարդկանց կորուստ կամ մարդկանց հեռացում ձեզնից։ Դա Հայաստանում չի եղել, այս բիզնեսի հետ կապված չի եղել։ Ստեղ եղել են սխալներ, բայց այդպես էական նշանակություն չի եղել, դա դրսում է եղել իմ Եվրոպայում ապրելու ժամանակ։ Վստահել եմ մարդկանց, որոնց պետք չէր վստահել ու բավական մեծ գումարներ եմ կորցրել այն ժամանակ, չէի ուզի դες մանրամասը պատմել, ես այդ ժամանակ 24 տարեկան էի ու բավական մեծ գումարներ էի աշխատել իմ ընկերների, իրանք տարիքով մեծ էին ավելի ու 90-ականներից դրսից Մոսկվայից եկած այդ խարդախությունը այդ ընկերների վրա, այդ ամեն ինչը կար, ես էլ երիտասարդ էի ու ավագ եղբայր չունեի ես ու ասենք իմ հայրս էլ վարորդ ա եղել, ինքը տենց շատ բիզնեսի մեջ չկար։ Ես սխալվեցի այն ժամանակ, որ դա դաս եղավ ինձ։ Ես կորցրեցի ու իրենց ես իմ ընկերներին իրենց շատ էի սիրում։ Շատ ես հիվանդանում էի, երբ որ ընկեր եմ կորցնում կամ ինչ-որ մի հարազատ մարդ կորցնել նկատում եմ, որ մենք խզում ենք հարաբերությունները, ես ուղղակի հիվանդանում եմ։ Ես մարդկանց որ նվիրվում եմ, հավատում եմ, ինչև վերջ նվիրվում եմ։ Բայց կամաց ես ինձ դաստիարակեցի։ Հիմա այդքան էլ դժվար չեմ տանում արդեն հասկանում։ Հետո մեկ կինս ասում է, վայ, այս մեկը սենց արեց, ինքը ավելի երիտասարդ ասում է, տենց է։ Բանկերը դրա համար որ տենց անի մի օր, նորմալ է։ Ասացիք, որ ըստ էության ձեր կյանքի ամենամեծ սխալը գործել եք 24 տարեկանում։ Դե այդ դեպքում հաջորդ հարցը 24 տարեկան Արայիկ Գոջաբաշյանին ինչ խորհուրդ կամ կոչով կդիմեիք, խորհուրդ կտայիք։ Աննպատակ փողերը քիչ ծախսի տղա ջան։ Հետո կփոշմանես, որտեղ իրոք շատ ամուսնացած չէի, ահռելի գումարներ եմ ծախսել, ահռելի աննպատակ, որ հիմա հիշում եմ, խնդիրը գիտեք ինչ, փողի մեջ, փողը ծախսելու համար ես հիմա էլ եմ շատ ծախսում, բայց այն ժամանակ աննպատակ, առանց հետ նայելու, ինձ թվում էր ամեն օր ինքը գալու է դի, բայց տենց չի, մի օր կարող է չգա։ Շատ իմ կյանքը ինձ շատ դաս տվեց, ես ամեն ինչի միջև անցել եմ։ Ամենակարևոր դասը որն էր, որ վերցրել եք միջև հիմա ձեզ հետ պահում եք, այ ամեն օր հիշում եք այդ դասի մասին։ Ինչև վերջ չվստահել բոլորին։ Բայց հեշտ է այդպես ապրել, երբ դուք չեք վստահում միջև վերջ։ Միջև վերջ։ Չգիտեմ։ Վերջերս մի խոսակցություն եղավ, մարդ կար, ում ես լազորագիր ետվի, որ իմ բանկային հաշիվներից կարա օգտվել, վստահում էի։ Ասենք, որ ես ժամանակ չէի գնալ բան, գնալ փող հանել բան, ինձ ընկերս ասեց, բայց ես ոնց տենց։ Ասեցի, հա ինչ անենք։ Վստահել էի, բայց ամեն իրա գնալուց ինձ բանկի անվտանգությունից զանգում էին։ Բայց ինքը ոչ ինքը գիտեր, ոչ ինչ-որ մեկը։ Այսինքն ես էի ասում գնա գումար հանի, ու այդ ինքը իրան երբեք չի եղել, որ գնա առանց իմացելու հանի։ Բայց ամեն դեպքում
որ պայն ինքը մտնում էր բան գումար անելու, իսկ բանկի անվտանգությունից զանգում էին։ Ես վստահում եմ, ինքը գիտեր դες վստահում եմ, բայց ես տեղը կար էլի Սերժը։ Հասարակ բանա, պիտի շատ բարդ բան է, մանավանդ բիզնեսի մեջ մեծ գումարներ, մարդկանցն են շուտ է գումարը փչացնում։ Ունեք ընկերներ, որոնց փչացել է, դուք էլ հեռացրել եք ձեզ։ Շատ։ Դրա համար մաքրել եմ։ Հիմա միայն հաջողակ տեսած մարդկանց հետ։ Բայց դա մյուս կողմից նաև այն որ ասում են թերթը նաև հաջորդ երեսում ունի, երբ դուք ասում եք, որ իմ շրջապատում միայն մարդիկ են, որոնք հաջողակ են, նշանակում է դուք չեք ուզում անհաջողակ մարդկանց բերել դարձնել հաջողակ, մոտիվացնել։ Փորձել եմ շատ, բերել եմ ու մի տարի առաջ եղավ նա իրանք հիմնականում անշնորհակալ են լինում։ Հիմնականում անհաջողակին երբ որ բերում ես, դա թեկուզ քո եղբայրը լինի։ Երբ որ բերում ես, ամեն ինչ անում ես, ինքը պահ գալիս, որ ինքը նույն անհաջողակն է ու քո արածնել չի գնահատում, քացով խփում է այդ ափսեն, որի մեջից ուտում է շուրա տալիս քո վրա, դա համար պետք չի, ես արդեն փոքր չեմ։ Թող իրանք իրանցով դառնան հաջողակ։ Ես հիմա իմ տղաներին, իմ ընտանիքին Պարոն Գոջաբաշյան, հատկապես Արցախյան վերջին պատերազմից հետո շատ մարդիկ, կայացած մարդիկ, որոնք Հայաստանում բավականին լավ գումար են վաստակում, թողեցին Հայաստանը եւ արտագաղթեցին։ Նրանց դուր չի գալիս խնդիրներով Հայաստանում ապրելը եւ հետեւապես ձեզ, որ կարող եք աշխարհի ցանկացած երկրում գնալ, կայանալ, ապրել, ինչն է պահում Հայաստանում։ Տեսեք, ես Հայաստանից մի անգամ գնացել եմ երիտասարդ ժամանակ 90-ականներին, երբ որ լույս ջուր, գազ, չգիտեմ, չկար, գնացի։ Ու ինձ թվում է, էլ Հայաստան չեմ գա։ Հա, բայց հետո եկա, ամուսնացա, բավական ուշ ամուսնացել եմ ես, 33 տարեկան եմ ամուսնացել, եթե ես նայի երևի մինչև այսօր ամուսնացած չէի լինի, բայց էլ չեմ գնա մշտական։ Ես հիմա Փառք Աստծո Հունաստանում էլ ունեմ ինձ ապրելու տեղ, Դուբայում էլ, բայց ամեն դեպքում ճիշտ եմ համարում մեր երկրում։ Դուրս ինչքան ուզում ես լավ ապրես, հարուստ լինես, չուժո ես։ Իմ երկիրն է, որ սաղս գնանք հետո։ Ես վերջնական չեմ գնալու Հայաստանից էլ, որ գնամ դուրս ապրեմ, հա կգնամ, կհանգստանամ, կարող գնամ 6 ամիս ապրեմ, բայց Հայաստանը չեք լքի։ Չեմ լքելու էլ։ Ես Հայաստան շատ եմ սիրում։ Այն ժամանակ էլ եսիմ ու երիտասարդ։ Խնդիրներ ունի Հայաստանը շատ ծանրաբեռնված է խնդիրներով, անվտանգային խնդիրներով, հեշտ է փող ունեցող մարդու համար մնալ եւ ապրել այդպիսի երկրում։ Տեղել է կյանքը զարգացել, այս պայդրությամբ ստեղ ապրելներ չի, որ ես 90-ականներով գնացի, դուք փոքր եք ու չեք շում, լույս չկար, երիտասարդ տղա է, գազ չկար, ասենք ցուրտ, փայտ են կտրում, անտառ են կտրում, բայց ժողովրդի մեջ հույս կար։ Ինքան լավ է հիշում եք մի հատ վառարանի կողքը մեր հարևաններն են գալի, մեր ընկերները հավաքվում ենք, ոնց որ ավելի ուրախ էր, քան հիմա։ Հիմա մարդիկ տխուր են։ Հիմա ամեն ինչ կա, փողը կա, ինչ ուզես կարաս առնես, ինչ մեքենա ուզես կարաս կրես, բայց ինչ որ մարդը միջևս չի ուրախանում։ Բայց մենք բիզնեսմեններս, կառավարությունը, չգիտեմ, հզոր ուժեղ տղաները, մենք պետք է անենք մեր երկիրը, բայց ումից ենք պակաս։ Հայաստանում մնալու ձեր հիմնական մոտիվացիան, Հայաստանում ստեղծելու, արարելու հիմնական մոտիվացիան առաջինը ձեր ընտանիքն է փաստորեն եւ ձեր ստեղծածը, որը չեք ուզում թողնել եւ հեռանալ։ Այո, շատ եմ տանջվես ամեն ինչը ստեղծելու համար։ Երկրորդը ես Հայաստանը ես չի որ չեմ սիրեմ։ Հա, երիտասարդ ժամանակ մտածում եք գնամ Եվրոպաները, այնտեղ ծառից փողերը կախված է, այնտեղ էլ դժվար էր, բայց այն ժամանակ Հայաստանում շատ դժվար էր։ Ու երիտասարդ տղայի համար 20-21-23 տարեկան տղայի համար առանց լույս, առանց գազ, առանց ապագա ինչ-որ դժվար էր ստեղ ապրելը, այդ ժամանակ գնացի, բայց հիմա այն ինչը որ կա, մենք պետք է ամեն ինչ անենք, պահենք։ Ես բավական հասուն տարիքի եմ հիմա ու բավական հնարավորություններ ունեմ իմ ընկերները, չգիտեմ, իշխանությունները, մյուսները այսօր չքաղաքականացնենք, կապ չունի որ իշխանության ոնց է, պետք է ամեն ինչ անենք մեր երկիրը ծաղկացնենք, որովհետև երկրներ կան ավելի փոքր Հայաստանից, նայում ես 2 միլիոն չենք մնացել։ Ամոթ է մենք որ վատ ապրենք։ Հայը մենակ Հայաստանում է վատ ապրում։ Ամբողջ աշխարհում հայերը հարուստ են։ Ինչու՞։ Մենք ստեղծագործ, աշխատող, աշխատասեր ազգ ենք։ Բա ինչու Հայաստանում դա չի խանգարում են մեկը մյուսին։ Մենք շատ նաև աշխատասեր ու նախանձ ենք շատ։ Դա է մեզ խանգարում, շատ նախանձ, չուզող ազգ ենք։ Անկեղծ եմ ես խոսում։
Չգիտեմ, երևի սովետական միության այդ ռուսական դաստիարակությունից, որովհետև երբ որ նայում ես դրսի հայերին տարբեր իրանք էլ են հայ, տարբեր են, այնտեղ տեն շատ նախանձ, այդպես ճուզությունը չկա։ Այն համայնքներում կա, որտեղ Հայաստանից գնաց է խառնվել են։ Ահավոր ենք դառը։ Չենք ժպտում, նայում են դուրսը, ասում են հաստից ամերիկացիները ժպտում են, մյուսը ժպտում է։ Հա ժպտա, ոչ թե մումնաթարի։ Չի կարելի։ Դե ժպտալու պատճառներն ու առիթները ժպտալու պակասել են։ Ասեմ ձեզ, ես անկեղծ դրսում հայերին աչքերից եմ ճանաչում։ Որ ասենք մենք ես որ տեսնում եմ կապ չունի ոնց է հագնվել, ինքը կարող է տեղի ժողովրդի նման հագնվել, ծնի շորերը ինքն էլ սև չլինի մազերը, բայց աչքերից մեր աչքերը մեր գենի մեջ է, մենք միշտ տանջվել ենք։ Տխուր։ Հա բայց մենք մեր խելքից ենք տանջվել։ Մեզ մեր խելքից են կոտորել։ Մեր խելքից թե մեր աշխարհագրության դիրքի պատճառով։ Հասկացանք դիրքն էլ մի քիչ։ Բայց այդ դիրքը որ կորցրել ենք, այդ ուր եկել են, դրանք մեր հողերն են եղել։ Դարերով նույն սխալները գործում ենք։ Դարերով նույն դավաճանները։ Ես զարմանում եմ մեկ-մեկ։ Ինչի դասեր չենք քաղում պատմությունից։ Չգիտեմ, կարող է տենցել չկարենք, ու շատ վատ է։ Հիմա գոնե պիտի սթափվենք։ Իսկ էլ տեղ չունենք հետ գնալու։ Էլ տեղ չունենք։ Ինչ ունենք տարան։ Մի հատ հաղթանակ ունենք քանի դարվա մեջ, դա էլ տարան մեր ձեռից։ Չի կարելի։ Շատ են իրար նախանձում։ Միտեղ շինարարությունից անում 100 կողմից բողոքում են ու 100 կողմից ես վերջերս ձեզ պատմեցի Դուբայում այնտեղ շինարարություն եմ սկսել, բայց ես չէի խորացել։ Այդ ընկերությունը, որը որ ընտրեցինք օպտիմալ շինարարություն անի, ասացին ինքը լիցենզիա ունի, որ գիշերն էլ աշխատի, ես տենց ուշադրություն չդարձրեցի։ Հյուրանոցում էի 30 մետրի վրա շենք էին սարքում նորակառույց, գիշերը ժամը 4-ը ես չեմ քնում, մի աչքն է քնում, մեկը միշտ զարթում է։ Տեսա գործ են անում բոլոր հարկերում։ Հետաքրքիր ժամը 4-ին գործ են անում, չեմ բողոքում, կիրակի օրը գործ էին անում։ Զանգեցի տղաներին, որ զբաղվում են մեր գործերով, ասում եմ, ոստեղ որ գիշերը գործ են անում, չեմ բողոքում։ Ասեց ուրեմն տեսեք, ժամը 12-ից հետո, եթե դուք աղմուկ ես, երաժշտություն եւ այլ, պոլիսը մի անգամից գալիս է։ Բայց օրենքով արգելված է, որ շինարարության ձայնի համար բողոքես։ Պետական մակարդակով մարդիկ հասկացել են, որ դա իրենց երկրին օգուտ է։ Իրանք 12 ժամ մեզնից բոլորից առաջ են օրվա մեջ։ Մեր երկրում պատկերը ինչպիսին է։ Բողոքում են, հետո գրում են, այս վերջերս մեր գովազդները կպցրած են, մենք վաճառքով ենք զբաղվում, այսինքն մենք չենք կառուցապատողը, ուղղակի վաճառում ենք էքսկլյուզիվ, հարևանները բողոքել են, ուրեմն ոնց էր այդ հիմնարկության անունը տնտեսական, չգիտեմ ինչ, տենց ինչ-որ բան կա, եկել են արգո, ուզում են մեզ տուգ անեն, որ մենք շինարարություն ենք անում, աղմկում ենք, ասում բայց մեզ ոնց է տուգ անում։ Այդ շինարարությունը մենք չենք անում, ոչ մենք կառուցում ենք, որ շինարարը ձեր համարներն է գրած։ Այսինքն պետական կառույցը նույնիսկ չի հետաքրքրվել, կառուցապատողն ով է, շինարարությունը ժամին ով է արելա թե չի արի, արգոին ուզում է տուգանի, ասում բայց արգոն վաճառքն է անում։ Արգոն չի գնալու տուգի գիշերը թե գործանում են, թե չէ։ Նույնիսկ չեն էլ խորացել, տուգանենք, մենակ տուգանենք։ Դե հա, նախանձից խոսեցիք, պարոն Գոջաբաշյան։ Հիմա նախանձ եւ նաեւ մրցակցություն, սրան եմ ուզում անդրադառնալ, ձեր բիզնես գործունեություն երբ ծավալում եք, հիմքում ի՞նչն եք դնում, մրցակցենք, այն մյուսին գծերից գցենք, թե համագործակցենք։ Չէ, տեսեք ոնց է մրցակցություն նախանձը տարբեր բաներ են։ Առողջ մրցակցությունը դա շատ նորմալ է։ Դա ենթադրում է մյուսը պետքա դուրս գա դաշտից, անգամ առողջ մրցակցության դեպքում։ Կարա դուրս դու պիտի քո աշխատանքով իրան բերես դաշտից։ Քո աշխատանքի ոճով, քո գովազդներով, քո պրոդուկտը ճիշտ ներկայացնելով, ներդրումներ շատ անելով, ավելի գեղեցիկ գրասենյակներ բացելով, ավելի լավ շենքեր սարքելով։ Ես վայ մրցակիցներ ունեի, ինձ գալի հասնում է բոլոր ամբողջ քաղաքից ճանաչում է։ Իրանց անհաջողությունը սկսում էին փնովել արգոին, իմ մոտ կառուցապատող է եկել, ասում է Մոսկվայից էր։ Մի ընկերություն անշտամ, ասում է 6 ամիս իրանց մեծ պրոյեկտ էր Զովունիում, 10 քանի շենք, 6 ամիս գնացել են մի ընկերություն, որ նրանք անեն վաճառքը։ Ասում է մենք գնում ենք իրանց գրասենյակ, իրանք առօրվանից սկսում էին արգոից խոսալ, քլնգել, իր բառերով ասում, քլնգել արգոին,
Ինչեւ իրիկուն, ասում եմ, ես ընկերոջս ասեցի, պետք է տարգո ոնց որ կարգին գրասենյակը լարիթան կարգո։ Եկան մեր մոտ, ես իրանց հետ 2 բառ զրուցելուց հետո ընկերացանք, պրոյեկտը տվեցին մեզ։ Ու մենք հաջողեցինք այդ պրոյեկտը շատ արագ վաճառեցինք, այդ մարդիկ էլ հաջողվեցին։ Գիտեք, այդպես չի կարելի։ Մարդը պետք է ինքը ընտրի քո աշխատանքով։ Հիմա կարող է վաղը մեկը արգոյից լավ աշխատի, իր աշխատանքով անցնի արգոյին։ Ես պետք է դրանից նայեմ, ոչ թե իրան խանգարեմ, ոդկեի տակ փայտ դնեմ, այլ ինչ-որ բանի մեջ փոխեմ, իմ գրասենյակում։ Գովազդները ակտիվացնեմ, չգիտեմ, ոճը փոխենք։ Ես ճիշտ է մի քիչ հին մարդ եմ, բայց երիտասարդները երբ որ նորարարությունները ասում են, ես միանգամից հասկանում ինչը կաշխատի։ Հա, չեք ասում են շեֆը միշտ ճիշտ է։ Չէ, չկա այդպես բան, ես լսում եմ։ Լսում եմ, պահանջում եմ։ Չէ, իր լավ խորհուրդները լսում եմ։ Դեռ ես ջղայնում եմ, իբր խորհուրդ չեմ տալի ինձ։ Ասում ջահել, ինքը ջահել լինել մի քիչ։ Կանգնացնում ես չեն նստում, նստացնում ես չեն կանգնում։ Ախր մենք ես որ հիշում եմ իրաց տարիքին ասֆալտը ոտերից տակ վառվում էր։ Դե մոտիվացրեք հիմա մեր ջահելներին։ Մոտիվացնում եմ իմ մոտ։ Կապիտալի ուժը հաղորդման հովանավորն է անշարժ գույքի ոլորտում առաջատար Argo Realty ընկերությունը։ Այցելեք Կոմիտաս 19 կոտորակ 1։ Սա Argo-ի հասցեն է, որ գտնեք ձեր հասցեն։ Իրանք չեն կարող հանգիստ 24/7-ը Պարոն Գոջաբաշյան, հիմա ուզում եմ անշարժ գույքի ոլորտի խնդիրներին նաև անդրադառնանք։ Վերջին ժամանակահատվածում տարբեր են կարծիքները։ Մեկն ասում է անշարժ գույքի շուկան կպայթի, մյուսն ասում է ոչ չի պայթի, վաճառքի տեմպերը կնվազեն, բայց ոչինչ չի պայթի։ Այն մյուսն էլ ասում է Հայաստանում կպայթի, մեր կառուցապատողները կտեղափոխվեն այլ երկրներ, ամենանպատավոր պայմաններն առաջարկում է Դուբայը, կգնան Դուբայ։ Ով որ ասում է կպայթի գլուխը պատին է տալիս, չի պայթելու, որովհետև այսօր Հայաստանի կառուցապատողները շատ հզորացել են, շատ ավելի փորձ ունեն, ամեն ինչ անելու են, որ չպայթի։ Գիտեք ինչ, քառակուսի մետրի մեջ 5-10 հազար դրամ սակարկում անելը գինիչներ, դա պայթել չի։ Պայթելը նա է, որ կառուցապատողը գոնե ինքնարժեքով կարողանա վաճառի, որ ասենք շենքը հասցնի ավարտին, դա է։ Դրան են ասում։ Տոկոսները բարձր են, չկա եկամտահարկ, շենքերը կկառուցեք, գնող չի լինի։ լինի։ Հիմա մենք կառուցապատողների հետ, կառուցապատողների ասոցիացիայի հետ շատ խելացի եմ։ Մենք հիմա բաներ ենք մշակում, առաջ չընկնեմ, կապված երկարաժամկետ ժամանակ տալու մարդկանց տարաժամկետ, մի հատ էլ լավ պրոդուկտ ենք մշակում, չբացեմ փակագծերի ապահովական ընկերություններից մեկի, եզորներից մեկի հետ, որ մարդկանց ավելի լավ պայմաններ, այսինքն մենք 24 ժամ աշխատում ենք, որ ամեն ինչ անենք, որ մարդկանց հարմար լինի, դա եկամտահարկը շատ հարմար, շատ լավ ծրագիր էր։ Իրենք 15 տարով առանց տոկոս պարտկով փող էին վերցնում, աղբորը չի, առանց տոկոս, որ 15 տարում քիչ-քիչ տանում էր իր մարգումանն էր փակում, այդ տոկոսը 3 ամիսը մեկ ինքը հետ էր ստանում, ինքը շատ լավ ծրագիր էր։ Լավ պետությունը ասեց, չնայած հաշվարկները իրանք է տենց ինչևէ չարեցին։ Ասացին շատ թանկ են նստում բյուջեի վրա։ Բայց պատկերացնեք, քանի ոլորտ հիմա չի աշխատելու։ Հիմա շինարարությունը չի պայթելու, բայց տեմպերը կչանալու են։ Քիչ են կառուցելու։ Հիմա որ նոր պրոյեկտ բերեն իմ մոտ թաղամասի կամ կիսա թաղամասի 5 վեճին, ես չեմ էլ վերցնի վաճառքի։ Հա, եթե կասի 10 տարում համաձայն են վաճառվի կամ 5 տարում ոչ թե այդքան ժամանակում սարքեն, այլ փուլային վճարներ տա մարդկանց, որ վարկի նման, բայց առանց տոկոսի մարդը փակվի 10 տարում կուսկի գումար, ես ստիկ վերցնեմ, բայց ով ուզում է իր շինարարության ընթացքում 2 տարում ամբողջ վաճառի գույքը, մի քիչ կմտածեմ այդ մեծերին, որովհետև այտենց արագ չի վաճառվելու ինքը։ Պայմաններ պետք է տանք մարդիկ, որ կարողանան առնեն։ Ինչ է, վարկումը շատ 10% կանխավճար էին անում, մնացածը բանկը 90%-ը տալիս էր։ Ինքը 15 տարում այդ գումարը փակվում էր։ Ինչ-որ պայման պետք է տանք մարդկանց։ Դե հիմա դուք պայման պետք է նաև ուզեք պետությունից փաստորեն։ Դե պետությունը չի տալի, ինչ տարին էլ վերցրեց։ Պետությունը մենակ ամեն ինչ թանկացրեց։ Մի ժամանակ շատ արագ էր վաճառվում։ Ես միշտ ասում եմ, շատ մի ամսում շենքը ծախում էին։ Դա էլ նորմալ չէր։ Դա էլ նորմալ չէ, բայց դա լավ նորմալ չէր։ Այսինքն շատ արագ վաճառում էինք, փողը կար բանկում շինարարությունը հանգիստ անում էինք, արդեն երկրորդ, երրորդ շենքերի մասին էինք մտածում։ Դա էլ նորմալ չէր։ Բում էր։ Մենք էինք սկիզբը, այսքան հետո սկսեցին բոլորը հայերս տենց ենք, չէ, բոլորը դեղատուն են բացում են, հիշում եմ 90-ականների Պրոշյանի վրա են գրիլ հավի ապարատներ, ասես մեկը դրել էր, այդ հավը լավ էր ծախվում, բոլորը ազգովի գրիլ էին ծախում։ Այդ տենց է։ Հիմա կմաքրվեն։
Այն որ մի հատ հողա տարածք էր կողքին գերոջից վերցրեսկի փողը չէր տվե, բերում էր արգոնել արագ վաճառում էր 2 ամսում, ինքը շենքը սարքում էր, գիտեր ինքը շատ ուժեղ բիզնեսմեն է, դրանք շուկայից դուրս կգան։ Նկատի ունեք կմնան խոշոր կառուցապատողները։ Իհարկե, Դուք ասում եք եկամտահարկը լավն էր, եկամտահարկը կա մարզերում, այդ դեպքում ինչու կառուցապատողները չեք գնում նաև մարզեր։ Գնում ես աշտարակում 2 հատ շենք եմ սարքում։ Ու լավ էլ վաճառվում է։ Մինչև 27 թիվն է։ Երևանը մերձ Արինջում, հիմա մենք պրոյեկտներ ունենք, հասցեով Զովունի է, բայց ինքը փաստացի Դավթաշենում է։ Դիմացի մայթը Դավթաշեն է, այս մայթը Զովունի է, 27 թիվն է։ Շատ նորմալ վաճառվում է։ Մինչև 27 թիվը դրանք կվաճառենք, հետո կհասկանանք մի բան կանենք։ Երևանում էլ է վաճառվում։ Ուղղակի վարկ մարդը կիսակառույց դեռ շենքի կամ վարկ վերցնի ու տոկոս իրան հետ չտան, ինքը չի վերցնելու, ինքը պայման կտանք, փուլայինով կփակվի, ուզում է վարկ վերջում երբ որ իր տունը պատրաստ կլինի, ժամանակ կգնա բանկից վարկ կվերցնի։ Նախորդ հարցազրույցի ժամանակ դուք մի տարբերակ առաջարկեցիք, ասացիք, որ պետությունը պետք է հին շենքերը քանդի եւ կառուցապատողին տա հնարավորություն։ Այս ուղղությամբ մոտ 1 տարի է անցել մեր վերջին հարցազրույցից։ Չեն ուզում լսեն, չէ չկա։ Իրանք չեն ուզում լսել, եկամտարկը հետ չեն ուզում բերեն։ Բայց ինքը շատ տեսեք, եթե կանգնեց շինարարությունը, ուղղակի չեմ պատկերացնում ինչա կատարվելու։ Հայաստանի տնտեսության ամենաառաջատար ճյուղն է։ Դե քանի ոլորտ է կանգնելու, ախր մենակ շինարարությունը չի։ Այդ շինարարությունը պատկերացնի քանի ոլորտ է իր այդ աշխատում։ Դուր, լուսամուտ, ցեմենտ, ավազ, ներք, ճարտարապետ, անշարժ գույքի գործակալություն, բանվոր, մարդիկ խոպաններից եկել են ստե Հայաստանից երկիր հիմա էլի գնալ են, ուր են գնալու։ Ռուսաստանել մի բան չկա։ Իրանք ուղղակի չեն հասկանում ինչ են անում։ Ու գնալով ամեն ինչ թանկացնում են։ Գիտեք ինչա, սկսում են շատ վատա ու բոլոր իշխանությունների ժամանակը դա եղել։ Բիզնեսմենի փողերը հաշվել։ Բայց չհաշվեն։ Հարկերի տեսքով ոչ թե ասեմ որ սրանք գիտես ես փող են առնում, արի էսել քերենք, արի էնել քերենք։ Դե իրենք ինչ են ասում են մենք պետությունն ենք, ձեզ տալիս ենք հնարավորություն փող վաստակելու, բերեք հարկերը։ Հարկերը համաձայն ես վճարում եմ իմ հարկերը ու ես ինձ շատ լավ եմ զգում։ 22 թվին 1000 լավագույն հարկատների մեջ էինք, անցյալ տարի առաջի կիսամյակում էինք 1000-ի մեջ, տարվա վերջին չեղան, մի կողմ 1050 ենք, չգիտեմ։ Բայց հարկերի մասին չի խոսքը։ Ապեզները թանկացնում են, տեղ պայմանները թանկացնում են, հիմա բան են ուզում անեն, այսինքն նախագիծը տվել են, դեռ շենքը սարքած չէ, ասենք ունես պրոյեկտի մեջ բան փոխես։ Մի հարկ ավելացնես կամ մի քանի տուն։ Ինքը ինչ ասում է, պրոյեկտը գրանցի չսարքած։ Ու բոլոր բնականի գույքահարկը մուծի։ Միանգամից։ Ամեն տարի։ Աբսուրդ է։ Պետք չի մտածել սենց, գիտեք ինչի է դա, որտեղ ոչ պրոֆեսիոնալներ են այնտեղ։ Մարդիկ ովքեր շամբուն իրենց կյանքում սարքած չկան։ Պաղպաղակի տաղավար չեն կարողացել աշխատացնել, որ պաղպաղակ վաճառեն։ Այդ մարդը չի կարա բիզնեսին գնահատական կա օրենք ընդունի։ Պետք է բիզնեսի հետ խոսան։ Հա բիզնեսմեններ կան, որ ուզում են հարկերը թաքցանեն, ես համաձայն եմ, ուզում են քիչ վճարեն, ամբողջ աշխարհում է տենց։ Ոչ մեկ չի ուզում շատ հարկ տա։ Հա, դե պետք է ասում, որ բիզնեսմենի հետ խոսում ենք, բիզնեսմենը դեմ է ցանկացած տեսակի հարկի բարձրացման։ Հետևաբար պետությունը պետք է գնա կոշտ միջոցներով։ Պետությունը պետք է հարկը չբարձրացնի, որ այնով որ վճարում է Իրանից վերստի։ Պետությունը պետք է ինձ որ բոլոր այդ հարկը վճարեն։ Ու տոկոսայինով եթե շատ մարդ վճարի, կարան իջացնեն վճարողների համար հարկը։ Հիմա Դուբայում ամբողջ շինարարության ընթացքում վերջում քո եկամուտից 9% հարկ ես վճարելու։ Մեզ մոտ գալիս է 35-36%, եթե շահութահարկը ասենք ծախսեր հետ հանդես։ NDS-ով ավելացած արժեքի հարկով շահութարկում 35-36%, եթե լավ ֆինանսիստներ ունես, քեզ ճիշտ հաշվում, դե չի կարող 40-45 վճարես։ Բայց տարբերությունը զգում եք։ Դուք ուզում եք ասեք Դուբայում գործարարի հետ պետությունը խոսում լեզու են գտնում, մեզ մոտ ոչ։ Պետությունը իրանց մեծ մասը շեյխերի, իրանք բիզնեսներ ունեն, իրանք մեջն են, իրանք հասկանում, բայց իրանք չեն արգելում մյուսներին փող աշխատել։ Մենաշնորհ չեն անում, հա կարող է որոշ շատ մեծ բաներ մենաշնորհ ես այդքան չեմ խորացել։ Բայց կոնկրետ մի քանի շենք սարքելու քեզ ոչ մեկ ոչ կանանգստացնի։ Ոչ ամեն օր խաղի կեսից պայման, ֆուտբոլի խաղի ժամանակ կեսից պայման չեն փոխում, չեն ասում, էլ անկյունային չկա։ Մենք շենքը սկսում ենք 3 տարվա մեջ ինչ ասես փոխում են։ Բա որ մեր մոտ այդքան վատ են պայմանները, ինչու է ամեն երրորդը կառուցապատող դառնում։ Մի ժամանակ լավ վաճառվում էր, մտածում են հեշտ է։ Ախր ինչ անես, մեր երկիրն է։ Ինչ է, չկառուցենք։
Թիֆլիսը մենք ենք կառուցել, Բաքուն մենք ենք կառուցել, մենակ Երևանն է սենց։ Մեր ազգային նախանձից 35 տարի անկախ ենք, չեն կարողանում ճարտարապետները Լենինի արձանի տեղը մի բան որոշել, որ սարքեն։ Դա նախանձն է, ով ինչ գծում է անուն են դնում։ Ով ինչ գծում է անուն են դնում։ Չի կարելի տես բան։ Լենինի արձանը քանդեցին, արձանը հանեցին, սիրուն պատվանդանախի քանդեցին։ Լավ այն ժամանակ էմոցիաների տակ անկախությունը քանդեցին։ Ամենակենտրոնն է մեր մայրաքաղաքը, մեր ամբողջ հայության մայրաքաղաքի մի բան չեն կարող ումը դնեն, ինչ դնեն, կամար դնեն, Տիգրան մեզ դնեն, չգիտեմ ում դնեն, չեն կարողանում։ Այդ մենք չենք կարող, մեր տեսակն է։ Ով ինչ գծում է անուն են դնում։ Ես հիշում եմ դերասանը, որ քաղաքապետ էր, ճարտարապետներ էին ու պրոյեկտի քննարկման ժամանակ կառուցապատողը ներկա էր լինում, նաև ճարտարապետը, որ այդ շենքը գծել է։ Իրանք բոլորը համարյա գործող ճարտարապետներ էին, մի քանիսն էլ նիուդաշնիկ ճարտարապետներ, որ իրենց գործ չէին տալի։ Ամեն մանիտորի վրա պրոյեկտին անուն էին դնում։ Չուզողություն էին անում։ Չուզողություն, թե խնամի ծանոթ բարեկամի հարցեր էստեղ։ Չէ, խնամի ծանոթ չէ, Հայկ Մարությանը մի օր գիտեք ինչ արեց։ Կինոնայրի հետո հին սեփական տներ են, պաժար ընկավ մի ժամանակման, Տարոն Մարկյանի ժամանակ այդ մարդիկ շինթույլտվություն արել էին, քանի միլիոն դոլար բնակիչներին փող էին բաժանել, չէին տալի այդ շինթույլտվությունը, անցել է ինչ-որ ժամկետը, Հայկ Մարությանը չէր տալի։ Ուրեմն մենք որ պրոյեկտը օրգանացրել ենք, մեր այդ տղաները մեզնից առաջ էին։ Հայկ Մարությանը շատ անդաստիրակ բան արեց, կալկուլյատորը վերցրեց, սկսեց այդ տղաների փողը հաշվել։ Այսքանը պետք ծախելու, էս եք անելու, այն եք անելու, հաշվեց, ես ինչ տվեր հաշվեց, այդ տղեկը ասեցին, բայ հարկերը, բայ այդ հողին, որ այդքան փող ենք տվել, ով է հաշվելու։ Բայց մերժեցին էլի միայն այդ տղեկի։ Մեր շենքերը, որի համար գնացել ենք, Ուլնեցի փողոցի վրա, հիմա կանգնած է 5 շենք է բարձրակ։ Մեշանն էր կա, Մեշանը ագին բան արեց, ուղղակի Մեշանի ժամանակ սխալ քաղաքապետ էր։ Մանիտորի վրա դրեցին, շենքերի դիմաց երևաց բանի տունը, Սուրիկ Խաչատրյանի տունը։ Մարությանը նայեց, խոսեց ինչ-որ Մեշան, ասեց այդ տունը, տվեք, շատ լավ պրոյեկտ է, այսինքն ինքը վատություն արեց, որտեղ այդ շենքերը եթե դնում են այդ թաղամասում, Սուրիկ Խաչատրյանի տան արժեքը գնում է։ Ոնց կարելի է։ Ես ինչ խոսում եմ, ես իմ ասացին տերը։ Այստեղ կապ չունի Հայկ Մարությանը ում կուսակցությունների ինչերով էր, ինքը քաղաքապետ չէր։ Ինքը լավ կոմիկ դերասան էր, Դե գնաց հուսանք վերադառնա նախկին գործին։ Հա, էլի տենց իրեն նայում էինք այն ժամանակ, մկոյից շատ ասենք ես միջև որ էլի արխիվացություն տալի նայում եմ ծիծաղում եմ։ Չի կարելի, պրոֆեսիոնալ պետք է իր գործի, ամեն մարդ իր գործը պետք է անի։ Նես չի ես ծնված ուսումնալից կառուցապատող եմ եղել կամ պապերս անշարժ գույքի, բայց ես իմ վրա աշխատել եմ։ Ես սովորական բրոկերից եմ սկսել։ Մենակ կսեմ աշխատել։ Դուք պապական հարուստ չեք եղել փաստորեն, սովորական բրոկերից եք աշխատել։ Ես հարուստ եղել եմ դուրս իմ աշխատանքով, այլ ոլորտներում եմ աշխատել, ես ասացի, հա գումաներ գործեմ։ Ես եկա այստեղ ամուսնացա, որոշակի գումաներ կա ծախսվեց, այս գործը որ սկսեցի, շատ վատ վիճակ էր ֆինանսական մոտս։ $5 եմ աշխատել գումարները, $5 Ու միշտ ինձ հայում է, որ հիշում եմ մատուցող աղջիկներին սիրուն ինչ փողեր էի տալի ջահել ժամանակ։ Հիմա ջահելներին կոչ եք անելու չտան։ Թող տան, բայց չափի մեջ տան։ Իհարկե պիտի տան իրանք ջահել են, բայց չափի մեջ։ Ոչ թե բան անկազմակերպ, անկոնտրոլ ոնց որ ասում եմ, չգիտեմ, չի կարելի, թող հետո շանս կարա չլինել։ Իմ մոտ աշխատող երիտասարդներին ասում եմ, ձեր շանսն է։ Արգոյում աշխատելի իրենք։ Հա, իրանք գիտես ոնց է, իրանք ֆիքսված աշխատավարձ չունենան։ Իրանք հնարավորություն են ամենուր անսահմանափակ փող աշխատեն։ Որտեվ ինքը ինչքան գույք վաճառում է, բարգյա վճարի տեսքով ինքը ստանում ամսվա վերջ կամ երկու ամիսում։ Անսահմանափակ կարա փող աշխատի, ամիսը 5 միլիոն, 10 միլիոն։ Թողնում եմ լրագրությունը տեղափոխվեմ Արգոյից։ Եթե կստացվի ձեր մոտ ու վատ գումարներ չեն աշխատում, ու սա օրինական է, սա երևում է։ Սաղի հարկերը վճարվում է։ Պարոն Գոջաբաշյան, ասացիք Արգոյում աշխատելը, այնտեղ աշխատողների շանսն է։ Հիմա ձեզ մի հարց եմ ուզում տալ, որը ես տալիս եմ սովորաբար 44-օրյա պատերազմից հետո ինձ հանդիպող բոլոր գործարարներին։ Ես բոլորից հետաքրքրվում եմ, իսկ ձեր բիզնեսներում զին հաշմանդամներ աշխատում են, թե ոչ։ Արգոյում չեն աշխատում։
ու պատճառը ինչի որ չեն կարող աշխատել։ Ուղղակի անկեղծ մեզ չեն դիմել։ Ես միշտ տպավորված եմ եղել, նույնիսկ մինչև 44-ան վիվասելում էին աշխատում, ես մտնում էի մեկ իրանց գրասենյակներ ու հաշվանդամական այդ բաների վրա տեսնում էի աղջիկներ տղաներ աշխատողը, ես միշտ շատ ուժեղ էի տանում, ասում եմ ես արգոյում էլ կուզեմ, բայց չեն դիմել։ Նես չէ որ հաշվանդամություն մարդը արգո դիմելա, մենք մերժել ենք, անկեղծ չեն դիմել։ Որտեվ մեր գործը մի քիչ երևի գնալ գալ, ասենք շենք շինարարություն, մեկ հաճախորդ ուզում է գնատեղում ծանոթանալ, երևի դրա հետ կապված, բայց որ դիմեն ես մեծ սիրով կընդունեմ։ Ես կընդունեմ ոնց որ նաև ոչ, այսինքն եթե իր մոտ կստացվի կընդունեմ։ Հիմա եթե ինքը գա ինքը հաշվանդամություն, բայց իր մոտ չստացվի, գիտեք ինչ է, իրան ձեռ չի տա, որտեղ մեր մոտ ինչքան շատ աշխատեն, այնքան շատ գումար է։ Եթե իրաց բոլորին աշխատավարձ մենակ տամ, ոչ մեկին ձեռ չի տա, ինձ էլ ձեռ չի տա։ Իրանք աշխատավարձ չեն աշխատելու, իրանք էլ աճելու տեղ չունենա։ Երիտասարդ տղան երբ որ թեկուզ ամիսը 1 միլիոն դրամ ֆիքսված աշխատավարձ է ստանում, ես այդ մարդկանց չեմ հասկանում։ Ասում եք քիչ է ստանում։ Չէ, օրինակի համար եմ ասում, չէ, գիտեք, սահմանափակվում է ինքը։ Ինքը ամբողջ իր երիտասարդ կյանքը ու հետ ապագան կապելու այդ 1 միլիոնի հետ։ Հիմա ձեզ երիտասարդները լսում են ու մտածում են, որ փաստորեն ամիսը 1 միլիոն դրամ աշխատել հնարավոր է Հայաստանում։ Շատ էլ են աշխատում Արգոյում։ 2-3, իսկ կինոնում 5 միլիոն է միջինը իր աշխատածը։ Ոչ սա օրինական։ Հիմա մի քիչ վատ է շուկան, կարող այդ 5 միլիոնը դառնա միլիոն ու կես։ Մենք գումարները հաշվում ենք տարվա վերջ։ 12 ամսվա մեջ ինչքան ինքը պարքեովճա ստացավ, իր արած կոեֆիցիենտներ կա, էլի։ Այնտեղ ձևեր կա, ասենք գնորդը ինքն աշխատե, ես եմ տվել, ես նկատում ֆիրման տվել, տարվա վերջ դու բաժանում ենք 10, ասենք աշխատել է 50 միլիոն դրամ, 30 միլիոն չգիտեմ, բաժանում ենք 12 ամիս, հասկանում ենք ինքը ամսական միջին ինչքան է աշխատել։ Արգոյում բավական մեծ պարքեովճան են ստանում։ Ոչ չեն ասում գործ չկա։ Լավ, այդ նոր հաշվանդամությունը ծո մարկանցից խոսի, չէ, բայց իրանց մեջ էլ աշխատողներ կան, չէ, մարդը այդում է իրան գործակտում։ Օլիմպիական խաղերից ես մեկ վասկի շես նայում եմ այդ հաշվանդամների օլիմպիական խաղերի, որ չեմպիոն է մարդը ինչ կամքի ուժ ունի, չէ։ Առողջ երկու ոտը, երկու ձեռքը տեղը, տեսքը տեղը ուզում խեղդեմ, չեն աշխատում։ Թամբալ են, ֆայմ գործակիցը 0 է, ֆայմ չունեն։ Մեկ sense նայում ես։ Պետք է գիտեք ինչ ես ասենք մի քանի տարի առաջ էր երկու հատ երիտասարդիկ ուղարկել էի Մաշտոցի պողոտան մի հատ գրասենյակ պետք է մտնեին, ունդեղից հետ են զանգում դիսպեչերի հեռախոսին։ Աղջիկը վերցեց անունը տվեց, ասեցի ասա այդ դուրը չի, այն դուրն է։ Ասես ասեց ինչ իմացաք, ինչն է, ասես գիտեմ իրենց սխալ դուր են մտել։ Ցավոտ եմ, ահավոր են։ Կան մեջները, լեն չի որ բոլորը մեջները կան լավ երիտասարդներ։ Մենք շատ հայրենասեր ուժեղ երիտասարդներ ունենք, շատ լավեր ունենք, դες չէ որ բոլորն են վատ, բայց մեծ մասը իրանց գիտեք ինչ, օրինակ ես իմ երեխեքին իմ կինը մենք կամ իմ ընկերները իրանց երեխեքին ոնց են սիրում, մեր ժամանակ դες չէր։ Իմ հերս էլ է շատ սիրում մերս է, բայց տենց մերպես չէ, մենք կամ շատ ուրիշ ձև ենք սիրում, կամ մենք ցույց ենք տալ, իրանք տենց սիրել են, բայց ցույց չեն տվել։ Հիմա հետո ես ընկերություն չեմ անում այն ընտանիքի ենք, որ իր ընտանիքի երեխեքին վատ է վերաբերվում։ Իմ բոլոր ընկերները, որ ամեն օր հանդիպում ենք, քաղաքից դուրս են գնում, Հայաստանից դուրս Հանգստանում ենք ունեմ, բոլորը լավ ընտանիք ունեն, բոլորը լավ երեխեք ունեն, իրանք իրենց երեխեքի համար այդպես մարդկանց հետ ընկերություն անում, կյանքն է ստիպե, հասկանալ, որ այդ մարդը որ իր ընտանիքը լավ չի նայում։ Գիտեք, տղամարդը կարա ստեղն է, այնտեղ նայի, բայց վերջ իր տունն է, ինքը պետք է իր տունը լավ պահի։ Ես չեմ հասկանում տղամարդը իր տունը լավ չի պահում, բայց կողքից ես այդ չի կարող ընկերել ինքը ուղղակի։ Իմ սաղ ընկերները նորմալ ընտանիքներ ունեն։ Չգիտեմ, լավ երիտասարդներ ունենք, բայց մի քիչ իրանք սովոր են արդեն իմ տղաներն են, ամեն ինչ չէ բառը չկա։ Դրանց էլ երևի թամբալ են մեծանում, չեմ հաստատ համոզված եմ, իրանք վատ ընտանիքներից չեն իմ մոտ աշխատողները, իրանք ծնողներն էլ ապրել են, տվել են, հարել են, իրանք սովոր են դրանց։ Ջիղել, հարստանալու, մենք խիչնիկ էինք, էլի մենք իրանք հիմա մի քիչ Այ ձեր ասած երիտասարդությանը, որը չի ուզում աշխատել, ինչ կոչով, հորդորով կդիմեք, ինչպես եք մոտիվացնում նրանց։ Ախր գիտեք, այնքան տարբեր, ամեն մարդ տարբեր ձև է կարող փող աշխատել։ Ես վերջերս արհեստական բանականությունով
գովազներ ենք նկարում, դա ես եմ մտածել, թե երիտասարդներ են նստած, ես եմ ասել բերեք, անենք, ես մեր աշխատողներին մարդ բերեցի, որ իրանց կրթի չստացվեց, ու միշտ TikTok-ով, Instagram-ով տեսնում եմ մի հատ տղա լավ անում է, ասեցի թե տղային, եկավ երիտասարդ տղա է, կոմպյուտեր չի, կենսես, պարզ, մաքուր, իր հետ խոսացի, ինքը առանց գումարի, չգիտեմ ուրիշ ինչ-որ գումար աշխատում, այդ բաները ինքը սարքում գցում էր TikTok։ Հիմա ինքը Argo-ի գովազներն է անում, ես իրան վճարում եմ, ինքն էլ ինքը լավ տղա, սկսեց աշխատել։ Այսինքն մարդը հասկանա ինքը ինչ է կարում անի։ Ու պետք է առավոտից իրգուն աշխատես, որովհետև հետո որ մեծացար, հիմա ես այ նոր սկսեի ամեն ինչ անել, չէի կարա։ Տարիք իրան ասում է։ Տարիք իրան ասում է, ինչ ուզում ես Աստծո դեմ, բնության դեմ չես կարա։ Այն ժամանակ ես այդ վազում էի, առավոտից իրիկուն այդ հեռախոսս չէր բանանում, հիմա էլ, բայց զգում եմ կամաց արդեն տարիք իրան ազգում է, չես կարա։ Քանի երիտասարդներ պետք է անեն։ Պետք չի սահմանափակվել աշխատավարձով սահմանափակվել։ Պետք չի։ Դու կդառնաս սահմանափակ մարդ, մի օր քեզ կհանեն, ու դու արդեն այդ 500,000 դրամ կամ 100,000 կամ 600,000 չի լինելու։ Փող հավաքեք։ Միշտ ավելաբար այս ամիս փող չառնես, մյուս ամիս 2 միլիոն առնես։ Դες գործ պետք է անեն։ Պարոն Քոջաբաշյան, հիմա մեր երկրում շատ են, չէ, ասում, այ կրթվեք։ Ճիշտ եմ ասում։ Բայց միևնույն ժամանակ այդ երիտասարդը տեսնում է, որ իր դասախոսը, որը մի քանի բուհ է ավարտել, կրթվել է, ստանում է շատ չնչին աշխատավարձ, օրինակ 200,000 դրամ։ Եվ ինքը հարց է տալ, ինչպես է ստացվում, որ այս մարդը մի քանի բուհ է ավարտել, լավ կրթվել է 200,000 է ստանում, բայց այն մյուսը, որը դա չի արել, վաստակում է անգամներով ավելին։ Այդ ոսկե միջին ինչպես գտնի այսօրվա երիտասարդը։ Ուղղակի այդ դասախոսները իրենց բախտը չի բերել։ Իրանք այդ պերիխոդների ժամանակն է, ամեն դեպքում 30 տարին դեռ պատերազմող երկրի համար, անկախված երկրի համար ինքը քիչ է։ Մի քիչ պիտի թալանային երևի այդ մարդկանց աշխատավարձ 200,000 չէր այդ դասախոսների, բայց դրան չանդրադառնանք, դա ժամանակի հարց է, գալու է ժամանակ, երբ որ դասախոսները բավական բարձր գումար են ստանալու։ Գալու է ժամանակ, որ ուսուցիչներն են բավական բարձր բժիշկները, ամեն մարդ, ովքեր որ դրանք կարևոր մասնագիտություններ են, ասենք ուսուցիչը, բժիշկը, դրանք չգիտեմ, մեկը կյանք ապրվում, մեկը այդ մարդուն կյանք է տալիս, որ գնա ապրի կյանքով, բայց այնքան է 90-ականներից հետո նվաստացրեցին, իջացրեցին նույն դասախոսի, նույն ուսուցիչի բանը։ Ես անկեղծ երեխա էի, ու շատեր են մտածել, ինձ թվում է դասախոսը ինքը կներեք տուալետ չի գնում։ Դաշվաստացնելու բան կար, չէ՞, ասենք հարգանք կար, բայց չարչիություն մտավ այդ 90-ականներին, այդ փող հավաքել, այդ առևտուր, գնահատական դնելու կաշառք, ասենք չի կարելի, սա խառնվեց իրար։ Դրան ժամանակ է պետք։ Դրան ախր գիտեք այդ դասախոսը դուք ասում եք ամբողջ կյանքը սովորել է, հիմա իր գումարը չի հերիքում, որ այդ մարդը նորմալ ապրի։ Շատերը ստիպված են այդ փողը վերցնում, կարող վերցնեն ու իրանց չեն ներում։ Բայց իր երեխան սոված է, հիմա ինչ ուզում են ասեն, չէ՞, իր փող տան, այդ մարդկանց է կարելի հասկանալ։ Հիմա ես այս իշխանություններին կոչ եմ անում։ Նախկիններ իրանց ասած նախկինների ժամանակ բավական լավ կադրեր կային։ Լավ կադրեր, որոնք աշխատում էին տարբեր, մենք կադրերի խնդիր ունենք։ Կադաստր, քաղաքապետարան եւ այլն, կադրերի խնդիր կան։ Անգրագետները շատ են։ Բարձրագույն ավարտելը դեռ չի նշանակում, որ ինքը կիրթ է կամ ինքը խելացի է։ Կադրեր, այն մարդիկ ունեին արդեն այդ կադրերը, բայց իրանք ստիպված կոռուպցիայի մեջ, ինչ-որ ասում են զվինո adnetsիպի, չէ՞, թաթախված է, որտեղ ինքը չաներ, իրան վերևից է հոտում ձուկը, գլխից ասում է։ Եթե վերևից չկարգադրեին գումար վերցնել, ինքը տալ իր վերևին, ամենավերևինին, այդ մարդը չէր վերցնի։ Պետք է աշխատավարձները բարձրացնել, 5 կադրերին ներում տան, համաներում անեն, այդ չգնեն բոլորին ստուգեն, մենակ ստուգում են, ուրիշ ոչ մի բան չեն անում։ Բերեն նստացնեն աշխատեն։ Գիտեք ինչ կադրեր կային այն ժամանակ, արդեն աճել էին նրանք։ Ձեզ թվում է ամեն հիմնակությունում մոզգեր, խելքեր կային, որ նստած էին հարկայինում, մյուս դե բոլորին հանեցին։ Նրանցից շատերը լքեց Հայաստանը։ Դա կլքի, բա ինչ անել։ 100,000, 150,000 դրամով ինքը խելացի երիտասարդ չի կար, գնա բիզնես։ Տեսեք, աշխարհում շատ երկրներ պետական այդ աշխատողների աշխատավարձները բարձրացնում բիզնեսի տոպ մենեջերների բանի աշխատավարձին, որ չգնան բիզնեսը տանում է նրանց։
Այդ ամբողջ աշխարհը այդ խնդիրը ունի։ Դրա համար պետական պիտի բարձրացնես, բայց կաշառքի համար պիտի ձեռները կոտրեն։ Գիտեք, կաշառք վերցնել, ախր կաշառքը, եթե քեզ լավություն անում, քարագանում է, ուսը սրտանց ուզում ես տա, բայց մի ժամանակ դարել ես, որ փողտու թե չէ վատություն կանեմ։ Կճղեմ թուղթդ։ Կկորցնեմ մի դոկումենտների մուտք ես արել, մի բան կկորցնեմ, գնա որ մերժեն։ Լավ դատավորը կաշառք է վերցնում, չէ՞, կամ ոստիկանը։ Ինչի են ոստիկանների հատուկ գաղութանում։ Թող այդ ոստիկանին հենց նստացնեն այն կալանավորներից, որ ինքը բռնել է։ Հա։ Դրանից լավ պատիժ չի լինել։ Գնամ կվերցնի կաշառք։ Չի վերցնի։ Այդ դատավորը որ քանի հոգու ուղարկել է։ Մեղավոր անմեղավոր փողը տվել անմեղավոր փողը չի տվել, ասենք մեղավոր է։ Ուղարկել է գաղութ, ինքը մի կաշառքի վրա բռնվել է, թող ուղարկեն ընդ։ Այն մարդկանց մոտ ում ինքը ուղարկել է բերդ։ Դեդեմ կվերցնեն, ձեռը կտրես չի վերցնի։ Մոտեցում է պետք։ Սինգապուրի վարչապետին որ ասում են, ռադիկալ, խիստ, առաջի վերևի համարից է գալի, ուժեղ ձեռք է պետք։ Ինչ պարլամենտական մեր երկրի։ Հայաստանին ուժեղ ձեռքեպետ նկատի ունեք։ Դիկտատոր։ Որը մտածի քննադատեն։ Թող քննադատեն, դիկտատորը ոչ թե տանեն ժողովրդին գնդակարի։ Ժողովրդավարության բաստիոն ենք մենք, ինչ դիկտատոր, պարոն Գոջաբաշյան։ Լավ տենում ենք ինչ բաստիոն ենք։ Հələ հիմա այս երկու հատ բառ ասեմ, տես բաստիոնը ոնց հարկային մտնում բաստիոնանում սա օֆիսը, տես չի կարելի։ Կոնկրետ ժողովրդի կողմից ես եթե լեմ, ես չեմ ուզում, որտեղ ես էմոցիոնալ եմ։ Այսինքն քաղաքապետ Երևանի կուզեմ լնեմ, բայց վարչապետ չեմ ուզում, որտեղ իմ բնավորությունով, որտեղ կա արտաքին քաղաքականություն, չէ, ես իմ բնավորությունով ճիշտ է, ես կռվար արեմ, էմոցիոնալ որոշումներ կարամ կայացնեմ, որը որ կազդի ընդհանուր պետության շահերի վրա։ Ես կարող եմ հանդիպումների ժամանակ ասենք Ալիևին խփեի, օրինակ, իմ բնավորությունով դա ճիշտ չի երևի։ Բայց պետք է ուժեղ մարդ ու ասենք ասֆալտ են անում հյուսիս հարավ։ Ես կկանչեի իմ ընկերոջը, իմ ընկերներին, ովքեր ունեն այդ գործն անում են։ Կասեի տենդեր, մենդերը ձեզ եմ տալիս եք ամենաէժան գինը տվել ենք այս համար էժանը լավը չի լինում։ Ինչի։ Ինչ է էժանը ինքը նես չի որ որակով է, այսինքն պետք չի էժանին նայել, պետք է նորմալ գնի նայել։ Էժան, որակ, գին, որակ եւ ժամանակ։ Մի վտանգավոր ձևակերպում էլ արեցիք, ասեցիք տենդերները կտամ ընկերներից։ Մի րոպե, ընկերներից։ վերջը չասեցի։ Տալիս եմ իմ ընկերոջը, պայմանով, եթե ինքը ուզում է ինձ հատկա փող բան պետք չի։ Ինքը օրինական թող այդ փող աշխատի, բայց ամենավորակով ճանապարհ եթե ինքը չսարքեց, ինքը կդադարի իմ ընկերը դառնալու այդ պահից ու ինքը կսննկանա մինչև վերջի կոպեկը։ Որ ընկերս կուզի մտնի այդ պրոյեկտի տակ թող մտնի։ Այն մոստի պատմությունն է, անեգդոտը գիտեք, մի ժամանակ կար։ Մեկը գնում է Ամերիկա, ընկերոջ մոտ, հյուրես ընկերը տանում է իրան պատիվ է տալի, լավ։ Ասում է լավ, ինչ գործ ես անում, ասում են մոստը տեսնում ես, ասում է այդ մոստը սարքեցի, հիմա մեքենաները վրայից անցնում են, փող են վճարում, հարստացել եմ, քեզ էլ հիմա պատիվ եմ տալի, ասում է լավ։ Մի տարի հետո ինքն է գալի Հայաստան, այս ընկերն է իրան լավ տանում պատիվ տալի, ասում է բա ինչ փողեր ես անում, ասում են մոստը տեսնում ես, ասում է չէ, ասում է այդ մոստի փողերով եմ ես պատիվ տալի։ Հիմա մեր մոտը տենց են անում, ապա սարքեք մոստը նոր փող աշխատեք։ Ուժեղ մարդ է պետք, դիկտատոր կարող մի քիչ բան ասեցի ես տենց, ուժեղ մարդ, որ սաղին համախմբի, սաղին աշխատացնի, սաղից պահանջի, բայց ով աշխատում է լավ իրան գովա, իրան Երազանք չի դա մեր պարագայում։ Դեք 2 միլիոն ժողովրդի համար չէ։ 2 միլիոն Մոսկվայի մի միկրոշրջանն է։ Դրախտ կարելի է սարքել։ Ճիշտ է արտաքին խնդիրները շատ ունենք, բայց դա էլ ախր ես այդ 30 տարի ես սաղ բանակցության վրա եմ։ Պուտինն էլ պոզեր չունի, Ալիևն էլ, Նազարբաևն էլ, սաղ մարդկային հարաբերությունների վրա ամեն ինչ կարելի է պայմանավորվել։ Այդ 5 շրջան եւ այլ կարելի է Ալիևի վրա ծախել։ Հա, այս մարդկանց, որովհետեւ եթե դու 7 շրջան պահես, դու պիտի շատ հզոր լինես։ Հա, ստեղից եթե հանում եմ, այդ փողը դու սարքեմ։ Ամառ նստել խոսալ էր պետք։ Պատերազմ ոչ մեկ չէր ուզում։ Դա էլ չկարողացան անել։ Պարոն Գոջաբաշյան, հաղորդման վերջում դուք ինչ խորհուրդ կտաք Հայաստանը լքել չցանկացող մարդկանց։ Ինչ եք ասում նրանց, որ նրանք մնան եւ դուք ասում եք Հայաստանը կարելի է դրախտ դարձնել, աշխատեն ամեն օր այդ դրախտը ունենալու համար։ Բոլորը պետք է հայերը, ես մի հարցազրույց եմ, պետք է համախմբենք մենք։ Մենք այնքան տարբեր ենք մեր ցանկություններով, ինչպես։ Մենք պետք է ազգային նպատակ ունենանք։ Մենք մի հատ երկիր ունենք, այսքան է մնացել։
մեծ հայք, Տիգրան մեծ ունեցել ենք, մենք մեր ձեռով գործել ենք, ինչ արել ենք, էս ենք մնացել, էս էլ վտանգի տակ է հիմա։ Կարանք էս էլ չունենանք։ Մենք պետք է ստափվենք, միավորվենք, նախկին, ներկա, չգիտեմ, ախպեր ջան, մի հատ կպեք, միացեք, որտեղ հələ ոչ մեկին կախարան չանեցին, ոչ մեկին չնստացրեցին, անիմաստ շոուներ պետք չի։ Մի հատ համաներում արեք, տարել այդ փողը, չես կարի ապաց, թո բերի դնի բյուջե ինչքանը, մնացածը դնի գործի մեջ կամ թո բյուջե էլ չտա, նվեր չտա, թո դնի Հայաստանում շենք սարքի, գործարան սարքի։ Մարդիկ կանց հետ քաղցր լեզուն գիտեք ինչ էր անում։ Դուք պրոստը չեք պատկերացնում։ Իմ գործը հենց այդ բանակցությունների մեջ է։ Մարդիկ միլիոնավոր դոլարներ են թողել իմ մոտ 3-4 ամիս չեն զանգել։ Դենան ես Հայաստանում եմ գնացել եմ։ Դա ինչի դա ոչ թե իմ սիրուն աշկերի, իմ աշխատանքի, իմ վստահության մարդկանց հետ ճիշտ շփվելու, ես գլուխս չեմ գում, ես էլ սխալներ ունեմ, ես էլ բնավորության վատ կողմեր ունեմ հաստատ, ես էլ ձեպես հայ եմ, այդ ինչ որ ես երբեք չեմ ասում, դուք ասես մենք, ես միշտ ասում մենք պետք է հայելու մեջ նայենք մեզ ու սկսենք մեզնից։ Որ նայում ենք իրականում ինչ ենք տեսնում։ Վարչապետ, բոլորը վարչապետ են տեսնում իրենց, չի կարելի, ամեն մարդ իր գործը ճիշտ պետք է անի։ Պետք է հարգես, այսօր եթե ինքը լավը չի, օրինական ճանապարհով հանրապետ, Արուն պետք է հայի Արուն հերիքա թափել, դե երեխեքին տանան այդ ինչ արեցին։ Մենք այնքան ունեն սերունդ են կորցրել, մենք գիտեք քանի դար հետ չենք վերելու։ Չի կարելի։ Այն էլ եթե տենում ենք ինքը չի հաջողվում, իմ թիմը, մեր թիմից, այո, թիմը ո՞րն է Կարեն Դեմիրճյանն ասում։ Պրոֆեսիոնալների բեր թիմը ո՞րն է։ Ես կարամ նախարար աշխատեմ, իմ հայացքներն ունենամ, բայց լավ նախարար լինեմ քո Ղարաբաղից, ինչի չբերես։ Բոլորի հետ առանձին խոսել է պետք։ Դե ասես տղա ջան, ստաֆում ես, անձամբ իմ հետ գործ ունես, դա փորձեն չանեն։ Ինչ ճանաչողները գիտեն։ Այսինքն շանսը կա, դուք տեսնում եք։ Տեսնում եմ։ Ցանկություն է պետք։ Թող երկիրը հարստանա, իրանք բոլորն էլ կհարստանան, հերիքը փող։ Գալի մեկը թալանում գնում հարստանում է, բայց չտեսնա գալի։ Դա չի լի ժողովրդի հաշվին։ Ուզում ես հարստանաս դա բիզնես արա։ Դու ասում են գործ չկա։ Ես էլ եմ, հնդիկները գործ կա, իրանց չկա։ Ամոթա երիտասարդ տղիկ չեն աշխատում։ Ստաֆեք, սարքեք, ախր թող չխանգարեն շինարարությանը, հիմա կասեն հա իրա բիզնեսն է, թող հարկեր էլի դնի, թող էլի, բայց կանոնակարգված, էլի ամեն օր նոր բան չփոխեն, ամեն օր չբարդացնեն։ Մի հարց էլ էի դրա հետ կապված ուզում տալ, դա էլ տամ եւ ավարտենք, ինչպես է ստացվում, որ IT ոլորտը իր վերաբերյալ բոլոր խնդիրների դեպքում ահազանգում է այնպես, որ դրանք շատ արագ լուծում են գտնում։ Դուք կառուցապատողները մի հատ տեսեք, թե որքան խնդիր բարձրաձայնեցիք հիմա, ձեր խնդիրները միշտ մնում են առանց լուծման։ Այո, լավ չեք աշխատում փաստորեն այդ առումով։ Լավ չեք աղմկում։ Իրենց ուրեմն իրանք տանիք ունեն ուժեր, որը դրսի հետ կապ ունի, ես չգիտեմ, կամ ղեկավարության։ Հա ճիշտ եք ասում, իրանց միանգամից անցնում է, կամ էլ ֆինանսավորվում է երկիրը երևի IT ոլորտի։ Ինչ-որ մի շահ ունեն, որը կառուցապատողներից չունեն։ Մի բան ասում եմ, ուզում եմ հասկանալ որտեղ են մեզ խափում չեն կարող։ Ես հենց իվացա առաջինը ձեզ կասեմ։ Հա ես էլ եմ նկատել նամանոց ձեր հարցից հետո ես միջև այդ ուշադրություն չէի դարձրել։ 2 ամիս առաջ եւս իրենց աղմուկից հետո իրենց բոլոր խնդիրները լուծվեցին։ Դե հասկանանք ինչ է թաքնվածը տեսա։ Սա մեր հաջորդ հարցազրույցի ընթացքում դուք միջև այդ կիմանաք։ Առաջինը կզանգեմ ձեզ։ Պարոն Գոջաբաշյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ զրուցակիցս այսօր Արայիկ Գոջաբաշյանն էր, այսքանը ցտեսություն։ Կապիտալի ուժը հաղորդման հովանավորն է անշարժ գույքի ոլորտում առաջատար Argo Realty ընկերությունը։ Այցելեք Կոմիտաս 19 կոտորակ 1։ Սա Argo-ի հասցեն է, որ գտնեք ձեր հասցեն։